ներ, ինչպես Հայաստանս, տանը շրակն էիր և ծուխն էր տանս, քոնը իմն էր, իմը քոնը, Հավիտյանը, Հայաստանս, մայրս, մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանս, իմ դերությունն էիր, և իմ երկիրն էիր, լրումն ու լիրն էիր, ինչպես Հայաստանս. Իմ կյանքի գինն էիր, իմ ծիրկաթինն էիր, դու իմ բաժինն էիր և իմ բագինն էիր, խառնված էիր դու շնչինիմ, Էությանս, մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանս, մայրս, մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանս. Իմ երկիրն էիր, լրումն ու լիրն էիր, ճակատագիրն էիր, մայրս, մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանս, մայրս, մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանս. Ինչպես Հայաստանս, մայրս, մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանս. Ոգևորությանս չափ ու սահման չկա, ընտրել էինք մի հրաշք ստեղծագործություն, Համոսայանի խոսքերով և մեր սիրելի մայստրոս ասումպես Պասկևիչյանի երաժշտությամբ։ Գրիշայի կատարումը ինձ հաճելիորեն զարմացրեց, որտեղ իսկապես և բարդ երկը իր կատարման առումով։ Այսինքն կան երկեր, որոնք որ որոշակի հասունություն են պահանջում, բայց հիմա վստահ պետք է ասեմ, որ Գրիշան հաղթահարեց։ Չեմ կարծում, որ ինքը կմեծամտանա, բայց ինձ թվում է, որ նոր Ռուբեն Մաթևոսյան է աճում։ Հուսով եմ, որ մի հսկայական մեծ բանակ, իր հասակակիցների բանակ, Գրիշան կբերի դեպի
մեր գեղեցիկ մաքրամաքուր ժողովրդական երգը։